Je ne pourrais personnellement pas être présent cette année Ես հիմա անձամբ չեմ կարող Հայաստանում լինել, ձեր երկրի հակառակ կողմում եմ։ Կորոնավիրուսը մեր միջև եղած կիլոմետրերն ավելի է երկարացրել, բայց ես հիշում եմ 2018-ի իմ այցը, եւ ինձ համար մեծ պատիվ էր Հայաստան գալ հենց ապրիլի 24-ին, քանի որ Շվեյցարիայի ազգային խորհուրդը 2003-ի դեկտեմբերին ընդունեց հայոց ցեղասպանությունը դատապարտող օրենքը։ Alors, c'est une affaire qui est évidemment compliquée. Pas parce que le génocide n'a pas eu lieu. Le génocide a eu lieu. Ցեղասպանության ճանաչման գործընթացն ակնհայտ բարդ է ընթանում, ոչ թե այն պատճառով, որ ցեղասպանություն չի եղել, ոչ, ցեղասպանություն եղել է, այն ապացուցվել, փաստաթղթավորվել է հենց 1915-ին, հատկապես օտարերկրյա ականատեսների տպագիր մամուլի կողմից, որոնց հրապարակումներն այսօր Երևանի արխիվներում են, հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում, բայց Օսմանյան կայսրության իրավահաջորդները աչք են փակում այս իրողության վրա եւ չեն ընդունում նախնիների ոչռագործության պատասխանատվությունը։ Ի տարբերություն Թուրքիայի, Գերմանիան երկրորդ համաշխարհային պատերազմում կատարած իր արարքներն ընդունել եւ զղջացել է։ Հայերի դեպքում Թուրքիան ժխտում է ցեղասպանությունը, որովհետեւ կարծում է, նախնիների սխալներն իրենց են վերագրում։ Մարդկության պատմության տեսակետից նման սխալներ ելի են եղել Ռուանդայում, Կոսովոյում, ցեղասպանությունը տեղի ունեցել նաեւ Կամբոջայում։ Եվ հիշելը շատ կարեւոր է, երբ ասում ես, այո, մեր իշխանությունները, մեր ժողովուրդը սայթաքել է, սխալվել ու մոլորության մեջ է եղել։ Եվ այսօր մենք խաղաղություն ենք ուզում հաստատել ժողովուրդների միջև։ Բայց այդքանն ասելն ու ընդունելն արդեն իսկ դժվար է թուրքական կառավարության համար։ Նրանք դեռ ժխտում են նույնիսկ այն բոլոր պատմագետների աշխատանքները, որ ապացուցել են հայոց ցեղասպանության իրողությունը։ Հենց դա է պատճառը, որ աշխարհի տարբեր երկրների խորհրդարաններն ու կառավարությունները պատմության առաջ իրենց պարտքը կատարում են։ Մենք բոլորս հաստատում ենք իրողությունը։ Հայաստանի հետ հարաբերություններում ինձ համար միշտ առաջնային է եղել մեծ եղեռնի ընդունումը։ Սա արդար եւ հարգալից քայլ է նրանց նկատմամբ, ովքեր կորցրել են իրենց կյանքը ազգային պատկանելիության, լեզվի, կրոնական, մաշկի գույնի կամ քաղաքական հայացքների պատճառով։ Սա իրողություն է, որը թեև անցյալից այլևս հնարավոր չէ ջնջել, բայց պետք է նման երևույթները բացառել այսօր եւ վաղը։ Սա է իմ պայքարի ձևը Հայաստանի համար, եւ ես պատրաստ եմ միշտ իմ ուժերը ներդնել, որ հայոց ցեղասպանության փաստը նաեւ իմ միջոցով աշխարհում մեկ անգամ էլ շեշտվի ու հիշատակի արժանանա։ Կարիք կա, որ պետությունների իշխանություններն ընդունեն, անվանեն ու նույնիսկ նորից բացատրեն այս իրողությունը։ Ես արդեն մի քանի ամիս է շվեյցարական խորհրդարանում չեմ, բայց հույս ունեմ, որ մեր ազգային խորհրդում շատ կարևոր հայտարարությունը նորից կբարձրաձայնեն, որովհետև բարեբախտաբար այնտեղ աշխատում են մարդիկ, որոնք մեծ կամք ունեն։ Մարդու իրավունքների պաշտպանության արժանապատվության հարցերը միշտ շատ կարևոր են եղել Շվեյցարիայի քաղաքական կյանքում։ Հայտնի է, որ Արցախի ժողովրդի մեծամասնությունն ազգությամբ հայ է, նրանք հայերեն խոսող մարդիկ են, այդ պատճառով պետք է հնարավորին շուտ կարգավորել Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը։ Իհարկե, այդ լուծումը պետք է միայն խաղաղությանն ուղված լինի։ Երբ ես Արցախ այցելեցի, հաճելիորեն զարմացել էի մարդկանց հանգստությամբ, կարգ ու կանոնով։ Ադրբեջանի սև ցուցակում լինելու համար էլ ժամանակին շնորհակալություն եմ հայտնել իրենց իշխանությանը, որ ավելի հեշտացրին իմ ճամփորդությունների ընտրությունը։ Այս իրողություններից մարդկությունը երբեք չի խուսափի, քանի դեռ աշխարհում մարդկանց խանգարում են ապրել իրենց հողի վրա։ Ուրախալի է, որ հիմա Հայաստանը նոր փոփոխությունների փուլում է, երկիր, որ այդքան հարուստ պատմություն ունի, դարերի մշակույթ։ Կովկասյան տարածաշրջանում Հայաստանը ժողովրդավարության բացառիկ օրինակ է եւ օրեցօր ավելի առաջ է նայում։ Պատմության դժվար էջերով անցած Հայաստանը մեկ խորհրդային միության կազմում էր, հետո եկավ անկախացման շրջանը։ Դա մի բարդ գործընթաց էր, նման է երեխայի, որն արագ մեծանում է եւ արագ էլ պետք է սովորի։ Ինչ է նշանակում լինել անկախ, ինքդ քեզ կառավարել։ Հայաստանը հիմա իսկապես ունի այդ ցանկությունը, հենց այդ ցանկությունը թույլ կտա, որ երիտասարդներն այսօր Հայաստանում փոփոխություններ բերեն, իրենց ապագան Հայաստանի հետ կապեն, երկրում մնալով զարգացնեն մշակույթն ու տնտեսությունը։ Nous avons voulu créer un groupe d'amitié Suisse-Arménie à l'intérieur du Parlement. Մենք ուզում ենք մեր խորհրդարանում ստեղծել հայ-շվեյցարական բարեկամության խումբ, քանի որ բարեկամությունը չի սահմանափակվում միայն հայոց ցեղասպանության ճանաչումով, արմատներն ավելի հեռու են գնում։ Այդ համատեքստում իհարկե շատ կարևոր է հայոց ցեղասպանության ընդունումը, որովհետև չի կարելի բարեկամություն կառուցել ստի, կեղծիքի ու մերժողականության վրա եւ տպավորություն ստեղծել, թե չենք նկատում որոշ իրողություններ։ Մեր ցանկությունն է, որ երկու ժողովուրդների միջև հարաբերությունները կառուցվեն նաեւ հայ համայնքի, մեր կառավարությունների, խորհրդարանների գործակցությամբ։
Օրինակ գյուղատնտեսության ոլորտում միասին շատ անելիք ունենք։ Հայաստանը մեծ ներուժ ունի, իսկ Շվեյցարիան կարող է օգնել օրինակ գյուղատնտեսական կրթությամբ մթերքների որակը բարձրացնելու համար։ Ես կարծում եմ, ձեր լեռներն ու բնությունն էլ զբոսաշրջային գրավիչ առավելություն են, որ հայերը չեն շտապում ամբողջությամբ օգտագործել։ Չէի ուզենա, որ դուք էլ կրկնեիք նույն սխալները, ինչպես մենք արևմտյան Եվրոպայում։ Նկատի ունեմ, կարելի է կիրառել նոր գործիքներ, որոնք կբարելավեն լանդշաֆտը։ Օրինակ շվեյցարական ընկերությունն աջակցել է Տաթևի վանական համալիրի ճոպանուղու կառուցմանը, քանի որ նման տեխնոլոգիա մենք կիրառում էինք դեռ տասնամյակներ առաջ։ Մեծ հույս ունեմ, որ ապագայում կընդլայնենք մեր գործակցության ոլորտները։ Թեև Հայաստանը Եվրասիական տնտեսական միության անդամ է, ձեր երկրի ամբողջ պատմությունը կապված է եղել եվրոպական քաղաքակրթության հետ։ Բացի այդ, Հայաստանը նաև պատմաաշխարհագրական շատ լավ դիրքում է, ինչպես շվեյցարիան։ Մեր երկրները շատ այլ նմանություններ էլ ունեն, երկու պետությունն էլ լեռներով հարուստ է, ելք չունի ծով, չունի օգտակար հանածոների հարուստ պաշար, բայց ունի ճաշակ, մշակույթ, բարձր զարգացած կրթական համակարգ։ Բայց հիմա սրտանց կուզեի, որ հայոց ցեղասպանությունը ճանաչվեր բոլոր երկրների կողմից։ Ինչ վերաբերում է երկրների զարգացմանը, բարեկեցությունը գալիս է փորձի փոխանակմամբ։ Կորոնավիրուսի պատճառով գործնական հարաբերություններն ամբողջ աշխարհում փակուղի են մտել, արդյունքում աղքատությունից հնարավոր չի լինելու խուսափել։ Եվ միայն ձեռնարկատերերի անմիջական կապերի միջոցով երկրները կկարողանան հարաբերությունները պահպանել։ Կարծում եմ, եթե օրինակ արևմտյան Եվրոպան վերագործարկի երկաթուղին, դժվարությունները կամաց-կամաց կվերանան։ Բայց նաև երկրորդ խնդիրը կա՝ պանդեմիայից հետո ավիացիան կտուժի, քանի որ շատերը երկար ժամանակ դեռ չեն ճամփորդի։ Այս համատեքստում կարևոր է նաև վերականգնվող էներգետիկա ներուժն օգտագործել, որտեղ Հայաստանն ու Շվեյցարիան կարող են համատեղ ծրագրեր սկսել։ Շվեյցարիայում ստեղծված Հայաստան-Շվեյցարիա առևտրատնտեսական պալատը ևս կշարունակի իր աշխատանքը։ Մեր երկու երկրները կարող են գործնական մեծ ծրագրեր սկսել ժամագործության, դեղագործության, գինեգործության ոլորտներում։ Կարծում եմ, այս պանդեմիայից հետո էլ կկարողանամ Հայաստան գալ, գուցե նաև հարաբերությունների զարգացման համար։ Ու չնայած հիմա այնպիսի ժամանակներում ենք ապրում, որ իրարից պետք է սոցիալական հեռավորություն պահենք ու նույնիսկ ցեղասպանության զոհերի հիշատակը հարգելիս ֆիզիկապես իրարից հեռու լինենք, իմ ցավակցությունն ու համերաշխությունն եմ հայտնում հայ ժողովրդին, Հայաստանի ղեկավարությանը, այն կանանց ու տղամարդկանց, որոնք այս աշխարհն ավելի խաղաղ դարձնելու իրական քայլեր են անում։ Et avec toutes les femmes et tous les hommes qui veulent construire pacifiquement notre monde